Բարև ձեզ, մենք հիմա գտնվում ենք Ամերիկայի Հայ Ավետարանչական Ընկերակցության Գյումրու Շող Ցերեկային Կենտրոնում։ Շող Ցերեկային Կենտրոնի նպատակն է համակողմանի զարգացում ապահովել երեխաների համար։ Այստեղ հաճախում են երեխաները դպրոցից հետո և բացի կրթական ծրագրերի մասնակցելուց նրանց հետ նաև տարվում է սոցիալ-հոգեբանական աշխատանք, ինչպես նաև կյանքի հմտությունների դասեր, որպեսզի երեխաները հնարավորություն ունենան զարգանալու և կատարելագործվելու բոլոր ոլորտներում։ Անկեղծ ասած, ես մի քանի աշխատանք ունեցել եմ, բայց այստեղ աշխատելուց հետո ես ինձ ուրիշ ոլորտում ուղղակի չեմ պատկերացնում։ Հենց այս վայրը այնտեղն է, որտեղ ես գտել եմ ինքս ինձ և հասկացել եմ, որ այստեղ ես անելիք ունեմ հաստատ։ Մեր երկրում ամենակարևոր բաներից մեկը հենց կրթությունն է, ու ներդրում անելով այսօր երեխաների կրթության մեջ, մենք վաղը ունենալու ենք լիարժեք հասարակություն, ունենալու ենք լավ քաղաքացիներ և ինչու՞ չէ ապագայում նաև լավ ղեկավարներ, ովքեր որ ղեկավարելու են մեր երկիրը, նրանցից են ծնվելու ապագա առաջնորդները։